Kristallayn hamovjur patmakan aghpyurits Ali Agumbi YouTube-ի անեջում նաև Անժելատովասյան YouTube-ի անեջում իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր հանրապետական անկուսակցությունից պատիվում եմ խմբակցությունից Աննա Մկրտչյանը Բարև ձեզ Աննա Շնորհակալ եմ հրավերնելու համար Երեք բոլորիս ուշադրությունը կենտրոնացված էր Արցախ Արցախը կարծես թե իր խոսքը ասեց այսպիսի մեծ հանրահավաք ես չեմ հիշում վերջին անգամ երբ եղել Արցախում թերևս այն շարժման ժամանակ հիմա ասում են վերածնունդը արտնացումը զարթոնքը պիտի լինի Արցախից շատ հուզիչ էր շատ տպավորիչ էր մենք կհետևենք տեսնենք թե ինչ զարգացումներ կունենա ընդհանրապես ձեր գնահատականը եւ երեք նաեւ ընդդիմությունը հայտարարեց որ ամսի 5-ին եւս սպասվում է հանրահավաք այսինքն արձագանք Հայաստանից խոսքը ուղղված էր հայոց աշխարհին Հայաստան աշխարհին խոսքը ուղղված էր նաեւ Ռուսաստանի Դաշնությանը որ այսօր ակնհայտ է որ այս անվտանգությունը ապահովում է Ռուսաստանի Դաշնությունը շատ ավելի կոնկրետություն մտցրեց այս ամենի մեջ Ռուսաստանի Դաշնության առաջնորդը ասելով որ եթե ժողովուրդը այդպես ընտրություն կատարի իրենք անգլերեն էս կողքը սա ի պատասխան են բոլոր հայտարարությունների որ ձեր դավաճանել է Ռուսաստանի Դաշնությունը միայնակ է թողել թեպետես չգիտեմ թե որտեղից է դա ծնվում Այսինքն կարելի է պատկերացնել արևմտյան գրանտներից եւ գումարներից, որտեղ ուրիշ Անձամբ Նիկոլից։ Այո, ուրիշ բացատրություն չունի, որովհետեւ ազգակործանը հայտարարեց, որ իրենք ձեռքերը լվանում են Արցախից, հիմա ինչ որ նոր ինչ որ բաներ է մտածել 3-2 օր առաջ ԿՊ-ի հետ ժողովին, ժողով պիտի ասել, ուրիշ բան չգիտեմ, կամ ինչ ասել դրան, հետ դեռ ասեց որ իբրև թե իրենք պատրաստ են 10-15 տարի, բայց արդեն մանրապճեղի մանիպուլյացիաներին ավանտյուրային որ ոչ մեկ չի հասկան, բոլորը չի հավատում, բոլորը հասկանում են որ տակը ինչ որ բաներ կան, ինչևէ լավ է որ այս կոչը ուղղվեց եւ հայ ժողովրդին լավ է որ դրան, մի դեպ մի հայտարարություն էր, ես այսօր մի քանի թեմաների առանձին անդրադառնալու եմ Սփյուռքի համաժողովը, այնտեղ կարծես թե խոսեց Ռուբեն Վարդանյանը, որ առնվազն տարօրինակ է։ Պարոն Վարդանյան, դուք ոչ միայն տարօրինակ եք, այլ դուք հայտարարություն եք, որտեղ ոնց կարելի է այդպեսի պաշտոն վերցնել եւ դա ուղղակի պիտի բանը հայտարարություն կոչի դուք այդ Սփյուռքյան այդ համաժողովը, որտեղ երկու տասնամյակ շարունակ նման կարգի համաժողովները եղել են Արցախ, Հայաստան, Սփյուռք Եռամիուս միասնության մասին է խոսքը գնացել, բայց մենք տեսանք, որ Արցախը իսպար բացակայում էր այդտեղից, Արցախ բառը չկար, խոսք չկար, հոգևոր դասեր այ իր հերթին, ես կարող եմ տեղի հայ հեղափոխական դաշնակցությանը բազմաթիվ քննադատական խոսք հնչեցնել, բայց Սփյուռքը առանց հայ հեղափոխական դաշնակցության դա զավեշտ է եւ ներկա չէ։ Ինչևէ, ունենք այսպիսի պատկեր, խնդրեմ ձեր գնահատականը եւ ինչ է սպասում, ինչ քայլեր, ինչ առաջնահերթություններ, խնդրեմ։ Շնորհակալ եմ Տիկին Թովմասյան, շատ ծավալուն հարցադրում արեցիք։ Ձեր թույլտվությամբ սկսեմ այն լավ նոտայից, որին եւ դուք անդրադարձաք, երեկվա Արցախի բազմահազարանոց հանրահավաքներ, հանրահավաք, որը հույսի մասին էր, իրենց հայրենիքում ապրելու պատրաստակամության մասին էր, մարտահրավերներին դիմակայելու պատրաստակամության մասին էր, այնինչ արեց երեք արցախահայությունը, իրականում հպարտության առիթ է տալիս յուրաքանչյուր հային աշխարհի ցանկացած ծայրում, բայց այդ ոգևորության նոտան ինձ թվում է նաև պետքա հիմնված լինի բացառապես ինչ-որ բազային պայմանների վրա, ես ցավում եմ, որ այդ բազային պայմաններից մեկը չկար, այն է Արցախի իշխանության պատրաստակամությունը եւ Արցախի իշխանության կամքը, որովհետեւ ես երեք տեսել եմ արցախահայության կամքը, բայց ոչ այն խմբակի կամքը, որը այսօր Արցախի իշխանություն է կոչվում։ Ես ցավում եմ, որ այդ Արցախի իշխանություն կոչվածները մուրացկանի դիրքում են իդեմ Նիկոլի, մուրացկանությունը Նիկոլից անձնական հարցերով մուրացկան ունությունը հասկանալու թե այն դիսկոմֆորտ վիճակը ուղիղ եթերում որ երևում էր թե ինչպես է իրազգում Արայիկ Հարությունյանը կանգնած Արցախահայության կողքին տպավորություն էր որ մտածում է թե հեսա երբ պիտի զանգի թե դրանից էր վախենում թե ամաչու թե այն գիտակցում ուներ թե ինքը ինչի է հասցրել դե ավելի վատ այնպես է ապրել իր կյանքը որ չի կարողանում արցախցիների ներկայությամբ կանգնի ու լսի այն տեքստերը որոնք ուղղված են Արցախի ինքնորոշման իրավունքին որոնք ուղղված են
Արցախի անկախության ու Արցախի պետականության, այսինքն ես չգիտեմ, ձեր նույնիսկ ձեր ասածն է ավելի վատ, որ չի կարողանում լինել Արցախահայության շրջանում, այսինքն չի կարողանում լինել Արցախցու նախագահը, թե ավելի վատն է նա, որ վախենում էր Նիկոլից, որ այդպես էլ չխոսեց։ Ես շատ ավելին էի սպասում հերթական հիասթափություն այդ Արցախի այդ իշխանություններից, մարդկանցից, ովքեր տպավորություն է, որ ինչ որտեղ արդեն իրենք էլ պիտի կարմիր գիծ ունենան, ստացվում է, որ չէ, վախն է միակ կարմիր գիծը, այն էլ Նիկոլից։ Վախը նորմալ կլիներ, եթե լիներ հայրենիքը կորցնելու։ Այն ամենը դեպքում եք տեսնում, հա, իրենց չխոսելը, վախը, աչքան ու բան։ Այո, դիտքով։ Որևէ մեկը չի խոսել, եւ նույնիսկ խոսքով հանդես եկավ Արցախի արտգործնախարարը, որի խոսքը էլի իրականությունը ամբողջությամբ արտացոլելու մասին չէր։ Այո, գեղեցիկ ցանկություններ էր խոսելու նրա մասին, որ Արցախը պիտի լինի անկախ, խոսելու նրա մասին, որ Արցախի ինքնորոշման իրավունքը սակարկման ենթակա չէ, բայց պատճառները, թե մենք ինչի ենք հասել դրան ու ինչի է ստիպված Արցախահայությունը հիմա ոտքի կանգնել ու մենակ պայքարում ամբողջ թուրքական աշխարհի ռեսուրսի ու ռազմական ագրեսիայի նկատմամբ, այս նրա մասին խոսք չեղավ։ Ես կարծում եմ հենց սա պիտի նշագծվեր, որ ավելի ազնիվ լինեինք ու ավելի արդար։ Ինձ միգուցե հիմա հակադարձեն, ասեն, դե զգուշավոր են իդեմ Հայաստանի իշխանությունների, զգուշավոր են, որտեվ սրանք ամեն ինչի ընդունակ են, ես Նիկոլենց ոհմակը, բայց ես դրա հետ կարող էի հաշվի նստել մինչև պատերազմը, նույնիսկ պատերազմի ընթացքում, բայց հիմա, երբ Նիկոլը իր խմբակը հայտարարում է, որ ինչ Արցախ, մենք Արցախի հետ գործ չունենք, Արցախը պաշտպանելու ռեսուրս չունենք, այսինքն խոստովանում են, որ մսխել են Արցախը պաշտպանելու հայկական ռեսուրսը, մսխել են ողջ ռազմական պոտենցիալը մեր, այս պայմաններում լինել զգուշավոր, դա արդեն զգուշավորություն չի, դրա անունը վախ է Նիկոլից։ Բայց շնորհակալ եմ Արցախահայությանը այդ վախը չունենալու, Նիկոլից վախը չունենալու, միայն ունենալու են արդարացի վախը, որ սեփական հայրենիքն են կորցնելու, սեփական հայրենակիցների կյանքերը, որոնց Էրատոն ոչինչ հանուն, ոչինչի զոհվածներ էր անվանել, այ վախենալ սրանից է պետք, եւ արդարացիորեն պիտի բոլորը սրանից վախենանք։